Աստված բոլորիս օգնի, փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Այսօրվա թեման, որ ուզում եմ ձեզ հետ կիսվել, վերնագրել եմ այսպես՝ նմանվելու անխափան օրենքը։ Նմանվելու անխափան օրենքը։ Ասենք մի հետաքրքիր օրինաչափություն կարող ենք մենք նկատել, որ շատ հաճախ, երբ որ մարդը որևէ մեկին հեղինակություն է տեսնում եւ ընդունում է նրան եւ կամենում է, որպեսզի նրանից ինչ որ հարցերում սովորի, կրթվի, այսպես ասած, ընդունի նրա խոսքերը, գաղափարները, մտքերը, տեսնում ես, ումը որ այդ հարցերում ընդունում ես եւ լսում ես, աստիճանաբար նրան ես կամաց նմանվում։ Որովհետեւ այն ինչ որ ասենց ասած այդ անձնավորությունը ունի, դու ընդունում ես եւ համաձայնում ես այդպեսին էլ դու լինես։ Ու դա կարող է լինել թե հոգեվոր հարցեր, թե կարող է լինել գործնական կյանքի պրակտիկ ինչ-որ հարցեր։ Օրինակ մարդը որոշել է ինչ-որ մասնագետ դառնա, պատշաճ դառնա, լավ։ Ինքը պատշաճ մարդկանցից, վարպետ մարդկանց ընդունում է, որ պիտի նրանցից սովորի եւ սկսում է սովորել, աշակերտվել, ասում են ուչենիկն է, չէ՞։ Եվ տեսնում ես աստիճանաբար նրա նման այդ հարցում կյանքում, այդ հարցում, չենք ասում ուրիշ հարցերում, այդ հարցում, որ նայում է, սովորում է, ընդունել է նրա հեղինակությունը, առաջնորդությունը, որ նրանից սովորի, տեսնում ես իրան նման դառնում է մասնագետ։ Դա ճիշտ է, նաև տեսնում ենք շատ հաճախ բարոյական հարցերում, հոգևոր հարցերում։ Շատ հաճախ տեսել ենք, երեխան խելոք է, լսողա ծնողին օրինակ, նորմալ վարքագիծ է դրսևորում, բայց մեկ էլ տեսնում ես ընկերություն է սկսում անել օրինակի համար չար, ասենց վարքագծով երեխեքի հետ, ընդունում է նրանց, կարելի ասել ինչ որտեղ իրեն սովորեցնելու այդ առաջնորդությունը, լսել նրանց, ընկերություն անել, նրանց մտքերն ու գաղափարներն է սկսում է հավանել, տեսնում ես նրանց նման է դառնում, փոխվում է, չէ՞ վարքագիծը։ Լավ կողմն էլ կա։ Այսինքն որ տեսնում, այսինքն երբ որ կա բան, որ լավ օրինակ, երբ որ սկսում են նայել, ընդօրինակել, սովորել, վերցնել, եւ սկսում են այդ չափով էլ նրան նմանվել։ Իրոք իրականության մեջ գոյություն ունի, sense երևացող գոյություն ունի մի ինչպես վերնագիր ասացինք, անխափան օրենք, նմանվելու անխափան օրենք։ Բայց հիմա ես կուզեմ իհարկե բնական է, Աստծո ծրագրերին անդրադառնանք եւ ընդհանրապես այս օրենքի դրական կողմին եւ բացասական, ոնց որ ասած, կողմին կասեմ ինչը նկատի ունեմ, նախ տեսնում ենք Աստված մեզ համար, Աստծո մարդու համար Աստված հենց ստեղծագործությունով մի գլխավոր նպատակ դրեց, որպեսզի մարդը նմանվի իրեն, իր արարչին։ Սա փառավոր բան է, ժողովուրդ, շատ մեծ նպատակ է։ Մարդը ինքը իր համար չէր կարա սեզբան մտածեր։ Դու լինես Աստծո նման։ Եվ այն սկզբից, երբ որ ստեղծեց մարդուն, այն հիմքերը գցեց մարդու կյանքում, հիմնավոր, ասենց ասած, սյուները դրեց, որի վրա հնարավոր է ինքը կառուցի իր ծրագիրը, հասնի իր նպատակին, այսինքն իրոք մարդը դառնա իր արարչի նման, իր արարչի պատկերով եւ իր արարչի նմանությունով լինի։ Հիշում եք, չէ՞ խոսքը։ Այո, Աստված ասեց. մեր պատկերով եւ մեր նմանությամբ մարդ շինենք, ստեղծենք։ Եվ Աստված ստեղծեց մարդուն իր պատկերով եւ իր նմանությամբ։ Այսպես է։ Եվ այդ ծրագիրը, որ կարևոր ու գլխավոր է, որ նմանվենք մեր արարչին, նրա բարոյական նկարագիրը մեր մեջ լինի։ Մենք ապրենք, մտածենք, վերաբերվենք, ասենց ասած մոտեցումներ ցույց տանք, գաղափարներ ունենանք, որ մեր Աստծունն է, նրանը մերը լինի, նրան նման ամբողջությամբ, նրա պատկերը ունենանք, սուրբ, բարի, մաքուր։ Այո, Աստված այսպես նախատեսեց մարդու համար, եւ այդ չափանիշը գերագույն չափանիշ է, այսինքն Աստծուց մեծ սրբություն, բարություն եւ մնացած կարողություն, իմաստություն ոչ մեկ չունի, եւ Աստված որոշեց, որպեսզի դրան մեզ հաղորդ դարձնի։ Եվ տեսնում ենք օրինակ Սուրբ գրքից Հռոմեացիս 8-րդ գլխում այդ նույն բանը մեկ ուրիշ ձևով է ասում,
Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ Հռոմեացիս 8-ի 29-30-ը, որովհետև նրանց, որ առաջուց ճանաչեց, առաջուց էլ սահմանեց իր որդու պատկերին կերպարանակից լինելու, որ նա անդրանիկը լինի շատ եղբայրների մեջ, եւ որոնց որ սահմանեց, նրանց էլ կանչեց, եւ որոնց կանչեց, նրանց էլ արդարացրեց, եւ որոնց արդարացնեց, նրանց փառավորել արավ։ Այսինքն դարձրեց հենց այդպեսին։ Տեսնում եք, ասում է, Աստված մեզ կանչել է, եւ իր գլխավոր նպատակը կանչի, որտեղ ինքը ծրագրով նպատակով է կանչել։ Շատերը գուցե մտածում են, Աստված, որ հիմա մեզ կանչում է, իր կանչի նպատակը սա է գլխավոր, որ մենք կորուստ չետանք, դատաստանի չարժանանանք, փրկվենք կորուստից, չէ։ Դա չի գլխավոր նպատակը։ Դա մի միջանկյալ քայլ է, սկզբնական քայլ, որ տանում է դեպի իր գլխավոր նպատակին։ Տեսեք, ասում է, որ մենք իր որդու Հիսուս Քրիստոսի պատկերին կերպարանակից լինենք, որ Հիսուսը ոչ թե լինի միակը, այլ անդրանիկը որդիների մեջ։ Այսինքն Հիսուսը լինի մեծ որդին, անդրանիկ դիգիտեք, եթե մեկին տան զավակների անդրանիկն են անվանում, դա առաջին ծնված, այսինքն նա մեծը։ Ուրիշ խոսքով, որպեսզի ինչպիսին Քրիստոսն է, ինչի մեջ, իր կերպարի մեջ, տեսեք, որպեսզի նրա պատկերին կերպարանակից լինենք, ինչ պատկեր Քրիստոսը ունի, իր որդին ունի, ինչ ներքնաշխարհ, ինչ էություն, ինչ բայրոական նկարագիր ունի Հիսուսը, այդպիսին իր որդիները լինեն։ Սրա համար է մեզ Աստված կանչել։ Եվ սա իրականացնում է Աստված, որովհետև ասում է կանչեց, էս արեց եւ փառավորել արեց, այսինքն հասցրեց այդ նպատակին։ Սա իր իշխանության մեջ է եւ ինքը կարող է դա անել։ Ինքը նենց հիմքեր է դնում մարդու կյանքում, մարդու էության մեջ, որոդ հիմքի վրա, այո, այս ծրագիրը իրականացվում է։ Առաջերտին նա վերստին ծնունդ է տալիս մարդուն, մենք գիտենք։ Մարդը դառնում է Աստծո որդի, ինչպես Հիսուսը որդի, դու էլ որդի։ Մենք գիտենք Քրիստոսի վրա եղած հավատքը բերում է նրան, որ մեր մեջ ծնվում է Աստծուց ծնվում է մի նոր էություն եւ դա կոչվում է վերստին ծնունդ։ Մենք դառնում ենք Աստծո որդիներ ոչ թե միայն անունը կրելով, որ որդիներն ենք Աստծո, այլ Աստծո էությունը, բնույթը կրելով։ Մեր մեջ Աստծո բնավորություն ու բնույթ է ստեղծվում։ Մենք նոր մարդ ենք դառնում, նոր ցանկություններով, նոր հակումներով, նոր ձգտումներով, նոր ներքնաշխարհով, նոր հետաքրքրություններով, նոր սիրելի բաներով, նոր ատելի բաներով, որ առաջ տենց չէր։ Այսինքն քո էությունը որպես մարդ արարած, քո միտքը, գաղափարները, ձգտումները փոխում է Աստված, բայց ինչպիսին է դարձնում իր նման։ Այսպիսին է վերստին ծնված մարդը։ Սա ունի իր մեջ այս բնույթը, Աստծո բնույթ կամ աստվածային բնույթ կամ ասենց ասած հոգևոր բնույթ, սա է նշանակում, ժողովուրդ ջան։ Աստված Քրիստոսի վրա եղած հավատքով, որ մենք հավատացինք եւ ընդունեցինք իր որդուն Հիսուս Քրիստոսին մեր Տեր ու Փրկիչ, հենց այդ պահին, այդ քո հավատքին, ոնց որ ասած, որպես արձագանք սա իրականացում, քեզ վերստին ծնունդ է տալիս։ Որովհետեւ առանց Աստծո բնույթը, բնավորությունը, ասենց ասած, էությունը քո մեջ լինելու, դու չես կարող Աստծուն նմանվել, դա անհնարին է։ Հենց սա է այն հիմնավոր sense հիմքերը կամ ուրիշ խոսքով կարելի ասել այն սյուները, որի վրա կառուցում է Աստված իր նպատակը, այսինքն մեզ դարձնում է Քրիստոսին նման, Քրիստոսին նման մաքուր, ճիշտ մտածող, ճիշտ ապրող, ճիշտ վերաբերվող, բարի, սուրբ, կատարյալ լույս, այո։ Եվ սա նա իրականացնում է, ես ձեզ ասեմ, տեսնում ենք Սուրբ Գիրքը ներկայացնում է այսպես, պատական չի, որ Տերը երբ որ հենց իր ծառաներին պատվեր տվեց, հենց թեկուզ Մատթեոս 28-րդ գլխի գլխավոր, ասենց ասած, հանձնարարականը, չէ, որ մենք ասում ենք։ Սուրբ Գիրքը որ ներկայացնում է, գնացեք, ինչ արեք, բոլոր ազգերը աշակերտեցեք, նրանց մկրտելով Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու անունով, նրանց սովորեցնելով այն ամենը, ինչ որ ես ձեզ սովորեցրեցի, ահա ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Տեսեք ակցենտը, շեշտադրումը, ինչի վրա է դրել Տերը, սովորեցրեք թե սկզբից, թե մկրտելուց հետո էլի սովորեցրեք։
Ինչու համար ասապեք, որովհետև իրականության մեջ այո, մենք Քրիստոսին կնմանվենք Քրիստոսից սովորելով, Քրիստոսի օրինակին նայելով, նրա կյանքը մեզ համար օրինակ դարձնելով, Քրիստոսի հեղինակությունը ընդունելով մեզ համար որպես մեր ուսուցիչ, որպես մեզ առաջնորդ, նա պիտի ասի, նա պիտի առաջնորդի, մենք պիտի հարցնենք, որն է քո կամքը, մեր Տեր, այսպես ենք մենք դառնալու Քրիստոսի նման։ Ճանաչելով Քրիստոսին, մենք ճանաչում ենք նաև, ոնց որ ասած, այն պատկերն ու նկարագիրը, որ պիտի մեր մեջ հաստատվի, հավատացեք։ Կորինթացների թղթում, դա օրինակ գրված է 2-րդ Կորինթացից 3-րդ գլուխ 17-18 խոսքերում, խոսում է այն մասին, որ որտեղ որ Տիրոջ հոգին է, Տերն է ասում է հոգին, եւ ասում է որտեղ որ Տիրոջ հոգին է, այնտեղ ազատություն է։ Եվ Տիրոջ հոգին ինչ աշխատանք է կատարում, ասում է մեզ համար, ազատությունը ինչումն է կայանում։ Ասում է Տիրոջ հոգին մեզ բացում է, հայտնի է դարձնում, ճանաչեցնում է Աստծուն, ճանաչեցնում է Քրիստոսին, ով է նա, ինչ բնութագրի, ինչ վարմունքի Տեր է, ինչպիսին է։ Եվ այդ ճանաչողությամբ ասում է, դու որ նայում ես, ճանաչում ես, Սուրբ Հոգին քեզ դարձնում է Քրիստոսին նման։ Հենց այդպես է ասում խոսքը։ Եվ հետաքրքիր է, որ սա տեսնում ենք, Տերը այդ գործը կատարում է, իրականացնում է իր կողմից ընտրած ծառաների մարդկանց միջոցով։ Երբ որ կարդում ենք օրինակ Եփոսացիս 4-րդ գլուխը 11-ից որ կարդանք, ինչ ենք տեսնում։ Աստված եկեղեցուն տվեց ծառաներ, առաքյալներ, վարդապետներ, մարգարեներ, ավետարանիչներ, հովիվներ, ուսուցիչներ։ Նպատակն է հետո շարադրում։ Ասում է տարբեր բաներ, բայց գլխավորը սա է, որ ամենքս հասնենք հավատքի եւ Հիսուս Քրիստոսի ինչին կատարյալ պատկերի կատարյալ նմանությանը։ Այսինքն այս նրանց աշխատանքը Աստծո մարդկանց, պարգևատեր ունեցող մարդկանց մեզ հենց այս քայլ առ քայլ այս ծրագրի մեջ առաջա տանում։ Եվ հետաքրքիր է, ասենք Սուրբ Գիրքը որ ներկայացնում է, տեսնում ենք, այո, Տիրոջ կամքը սա է, որ իր ծառային ընդունեն, որտեղ իր ծառային ընդունող ումն է ընդունում, իրեն է ընդունում։ Եվ Աստված մեզ իրեն է նմանեցնում նաև հենց այս ճանապարհով, ինչպես ասեցի, հիմնականում իր ծառաների միջոցով։ Բայց մենք պիտի իրոք, ասենց ասեմ, եթե ուզում ենք մեր Քրիստոսին, մեր Տիրոջը նմանվենք, մենք պիտի իրոք իր ծառաներին լսենք։ Որտեղ շատերը կարող են ներկայանալ որպես Աստծո ծառաներ։ Իրականության մեջ այս ուշադրություն դարձեք, այդ նմանության հարցում այսպիսի փուլեր է իրականացում։ Հետաքրքիր է, եթե ես ձեզ համար հիշեցնեմ մի հատված առաջի Կորինթացիս 11:1-ը։ Պողոսը այսպիսի բան էր ասում, մեզ ասում էր ինձ նմանող եղեք եղբայր, ինչպես ես էլ Քրիստոսին։ Տեսեք, Պողոսը մղում է նմանվել իրեն, ինչպես ես ինքն էլ ինչ է, ումը Քրիստոսին։ Ինքն էր սովորեցնողը, ինքն էր առաջնորդում այդ ժողովրդին, ինքն էր խնամ տանում հոգևոր, ճանաչեցնում Աստծուն Քրիստոսին, ինքն էր այդ ծրագիրը Աստծո իրականացնում, որ այս ժողովուրդը աշճանաբար Հիսուսի նման մարդ լինի։ Գիտեք, Հիսուսը կատարյալ մարդ էր եւ կատարյալ Աստված։ Նա մարդ էր որպես, ասենք, ասենց ասած, ճիշտ ապրող, արդար մարդ էր, բայց կատարյալ Աստված նաեւ իհարկե։ Եվ Պողոսը այսպես ասում. ինձ նմանող եղեք։ Տեսեք ինչ համարձակությունն է, չէ՞, վերցնում իր վրա, որտեվ ինչ ասում է, ինչպես ես էլ Քրիստոսին։ Այո, նրանք ովքեր այն ծառաները, որոնք Քրիստոսի ծառաներ են, Քրիստոսին են նման։ Նրանք Քրիստոսից են խոսում։ Նրանք Քրիստոսին ճանաչում են, դրամ այլ կարող են նրան նման լինել եւ ճանաչեցնելով նմանեցնել մարդկանց Քրիստոսին։ Դեռ Պողոսը համարձակ ասում. ես Քրիստոսին եմ նման, ես Քրիստոսի խոսքեր եմ խոսում, Քրիստոսին եմ ճանաչում եւ ձեզ էլ ճանաչեցնում եմ, դրա համար դուք կարող եք ինձ նմանվելով Քրիստոսին նաեւ նմանվել։ Եվ իրականության մեջ նաեւ էլի ուրիշ շատ տեղեր կա, ասում են նմանվեցեք ձեր հոգեվոր ինչերին, առաջնորդներին, նրանց հոգևոր ընթացքը օրինակ ունենալով, նրանց վախճանը, Սուրբ Գիրքն էլ ուշադրություն դարձեք, տեղ կա, որ մեզ հավատքի մեջ զորացնի,
Օրինակ Աբրահամի օրինակն է, չէ՞ դնում։ Դառնում է Աստծո ծառան մեզ համար մեկը, որին մենք պետք է նմանվենք, ինչու, որտեղ նա էլ Քրիստոսին է նման։ Աբրահամը հավատաց, ասում է, չէ՞ Աստծուն։ Եվ հետո էլ մեզ անվանում է հավատքի, ասենց ասած, որդիներ։ Աբրահամի սերունդ կարծես թե, Աբրահամին նմանվողներ հոգևոր կողմից։ Մարմնից չէ, բայց հոգևոր կողմանից, երբ որ նրա նման հավատում ենք, նրա որդիներ, այսպես ասում։ Եվ այստեղ տեսնում ենք, որպիսի փաստացի մի շատ կարևոր բան ենք տեսնում, որպիսի մենք նմանվենք Աստծուն, որպիսի Աստծո ծրագիր իրականանա մեր կյանքում, մենք անպայման պիտի Աստծո ծառաների միջոցով ճանաչենք Քրիստոսին, սովորենք Քրիստոսից։ Պատական չի, որ քանի որ այս ծրագիրն է դրված, օրինակ Մատթեոս 23-րդ գլխում 8-9 համարներում Տերը հատուկ շեշտադրեց, ոչ մեկին հայր չկոչեք, որովհետև մեկն է ձեր հայրը, որ երկնքում է Աստված, չէ, եւ ոչ մեկին ուսուցիչ չկոչեք, որովհետև մեկն է ձեր ուսուցիչը, ով Քրիստոս։ Որտեւ իրականության մեջ հայր կոչել, ուսուցիչ կոչել, այդ նշանակում է ընդունել մեկին այնպիսին, որը քեզ կարող է առաջնորդել, հոգևոր խրատներ տալ, դաստիարակել հոգևոր, կրթել, ճանաչեցնել Աստծուն, առաջնորդ լինել հոգևոր հարցերում, հոգևոր հայր, հոգևոր ուսուցիչ, դա է նշանակում։ Եվ Տերը, քանի որ որոշել է, որպեսզի իրեն նմանվեր, ասեց, ոչ մեկի հանկարծ այդպես չընդունեք, միայն Քրիստոսին եւ միայն ձեր երկնային Հորը։ Եվ միայն այս դեպքում է, որ դու կնմանվես նրան։ Ումը որ լսում ես, ումը որ ճանաչում ես, ումը որ հեղինակություն ես ընդունել եւ որպես ճշմարտություն ես ընդունել իր խոսքը, իրան էլ կնմանվես։ Եթե Աստծուն ու Քրիստոսին ես ուզում նմանվես, ուրեմն նա պիտի լինի քո ուսուցիչը, քո առաջնորդը, քո հայրը հոգևոր, ինչպես տեղ ասում։ Այսպես է։ Սա իր դրական կողմը, բայց հետաքրքիր է, ինչպես ասեցինք, կա որ այս օրենքը գործում է նաեւ այսպես ասած բացասական հարցերում էլ, այսինքն վատ օրինակները, եթե մարդը որպես իր համար ընդունելի է դարձնում, սկսում է անօրինակել, ինքն էլ վատնա, չէ՞ դառնում, տեսնում ենք։ Եվ այս հարցում հոգևոր հարցերում էլ է այդպես։ Փաստացի մենք տեսնում ենք, որ Սուրբ Գիրքը ներկայացնում է հետևյալ ճշմարտությունը։ Մարդու համար շատ կարևոր է այս հարցը։ Ո՞վ է քո հոգևոր առաջնորդը։ Ումն ես դու լսում Աստծուն ճանաչելու համար։ Ո՞վ է քեզ առաջնորդում այդ հարցում։ Ով էլ ինչպիսին որ նա լինի, նրա աշխատանքով էլ քո ճանաչողությունը, քո նմանությունը կլինի։ Եվ ես կուզեմ մի հատված կարդամ, հետաքրքիր մի հատված։ Մատթեոս 23-րդ գլխից կարդամ, Տերը հանդիմանում էր փարիսեցիներին եւ դպիրներին, սրանք հոգևոր մարդիկ էին ճանաչված, գիտեք, ճանաչված հոգևոր մարդիկ էին, մարդիկ նրանց հեղինակություն էին տալիս, բայց Տերը նրանց կեղծավորությունն էր վերհանում եւ ասում էր վայ ձեզ։ Եվ մի հարցում էլ ասեց վայ ձեզ, դրա վրա ուշադրություն եմ ուզում դարձնեմ։ Որոնց Մատթեոս 23-րդ գլուխ 29-ից 36 խոսքերը։ Վայ ձեզ դպիրներ եւ փարիսեցիներ, կեղծավորներ, որ մարգարեների տապանները շինում եք եւ արդարների գերեզմանը զարդարում։ Եվ ասում եք, եթե մենք լինենք մեր հայրերի օրերումը, մասնակից չենք լինի նրանց հետ մարգարեների արյունին։ Ուրեմն դուք ձեր մասին վկայում եք, թե որդիկն եք մարգարեներին սպանողներին, եւ դուք ձեր հայրերի չափը լցրեք։ Օծեր, իժերի զավակներ, դուք ինչպես եք փախչելու գեհենի դատաստանից։ Դրա համար ահա ես ձեզ մոտ մարգարեներ եւ իմաստուններ եւ դպիրներ կուղարկեմ, եւ նրանցից կսպանեք եւ կխաչեք եւ նրանցից ձեր ժողովարաներում կտանջեք, եւ քաղաքից քաղաք կհալածեք, որպեսզի ձեր վրա գա ամեն արդարի արյունը, որ երկրի վրա թափվել է, արդար Աբելի արյունից մինչև Բարաքիայի որդի Զաքարիայի արյունը, որին սպանեցիք տաճարի եւ սեղանի մեջտեղը։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, այս բոլորը կգա այս ազգի վրա։ Տեսեք, այս մարդիկ, այս փարիսեցիները, դպիրները, որոնց Տերը ասեց վայ, իրանք սենց խոսք էին ասում, Տերը հենց այդ խոսքի վրա սենց
ասենց ասած ուշադրություն դարձնել տվեց։ Իրականության մեջ եթե Տերը ուշադրություն դարձնել չտար, գուցե մենք էլ կարդայինք, չհասկանայինք կամ այդ բաները տեսնելով չհասկանայինք։ Ասեց, տեսեք, դուք մարգարեների եւ արդարների գերեզմանները սիրուն սարքում եք, զարդարում եք, որ ժամանակին սպանել են, նահատակվել են։ Ու դուք էս եք ասում։ Ասում եք դուք, եթե մենք մեր այդ հայրերի ժամանակում լինենք, այսինքն այն ժամանակում, որ այդ մարգարեներին, արդարներին սպանեցին, մենք իրանց մեր հայրերին չենք միաբանվի այդ հարցում։ Այսինքն իրանք ներկայացնում են որպես սենց մեր հայրերը այդ հարցում ճիշտ չեն վարվել, մենք չենք միաբանվի։ Մենք այդ քայլը չենք անի իրանց հետ միասին։ Բայց այդ հայր բառի վրա է կանգնում է Տերը, ուշադրություն դարձեք։ Ասում է տեսեք, դուք դեռ այդ մարդկանց, Աստծո մարդկանց սպանողներին, Աստծո ծառաներին, հալածողներին, արդարներին սպանողներին, լդուք ձեզ հայր եք անվանում։ Այսինքն հայր, գիտեք ինչ, այսպես չի, որ անմիջապես ֆիզիկապես նրանից ընդհանրապես հոգևոր հայր, որ շատ տեղերում ենք, չէ՞, կարդում ասում է, խոսում են մեր հայրերը, օրինակ Հիսուսի հետ ասում են մեր հայրերը անապատում, վիճում են, ասում են մեր հայրերը անապատում 40 տարի, չէ, մանանակ երան եւ այլ, ուրիշ տեղեր ասում են մեր հայրերը, այդ ովքեր են իրանց հայրերը, ընդհանրապես հոգևոր հայր, որ անվանվում է, ովքեր են դրանք։ Բնական է, դրանք ֆիզիկական ծնունդից եղած զավակներ չեն, որ անվանում են նրանց ֆիզիկական հայրեր, հոգևոր հայրեր են։ Դրանք պարտադիր չի, որ օրինակի համար հենց նույն սերունդից կամ սերնդաբանությունից, հաստատ ստեղ մարդիկ կային, որ սերնդաբանությունով այտենց կապված չէին այդ հայրեր կոչվածների հետ։ Նրանք հայր են անվանում ցած է շեշտադրելով, դրանք մարդիկ են, որ հոգևոր մարդիկ են, հոգևոր հետք են թողել, ժառանգություն են թողել, մենք նրանց, ոնց որ ասած, շատ բաները ընդունում ենք, հոժարվում ենք նրանց ընդօրինակել, սովորել, ասենց ասած, կրթվել նրանց թողածով, այսպես հասկանում եք, այս հեղինակությունն են նրանք ընդունում, որտեղ եթե խոսում ենք հայր, ասել մեկին հայր, հոգևոր հայր, նշանակում է խնամք տանող։ Եթե ես մեկին ասում եմ հոգևոր հայր, օրինակ, նշանակում է ես ընդունում եմ, որ ինքը մեկն է, որից ես պիտի օգտվեմ, որից պիտի սովորեմ, նրա գաղափարները, նրա վարքագիծը, նրա ուսուցումները, որ Աստծո հետ է կապված, կարող եմ ընդունել նրան։ Դրա համար եմ հայր ասում։ Բայց եթե մեկից բան չունեմ սովորելու, նրա հեղինակությունը չեմ ընդունում եւ ես երբեք նրան հայր չեմ ասում, հասկանում եք, կամ ուսուցիչ չեմ ասի, կամ առաջնորդ չեմ ասի։ Ու այս մարդկանց Տերը ասում է, լտեսեք, դուք մարդասպաններին, այն էլ գիտեք ինչ մարդը, Աստծո մարդկանց սպանողներին, որոնք Աստծո խոսացին, դրա համար սպանվեցին սրանց ձեռքով, դուք ձեզ հայր եք անվանում։ Այսինքն դուք դեռ նրանց հեղինակություն եք տալիս եւ նրանցից ընդունելու, սովորելու վիճակի մեջ եք, նրանք ձեր համար ուսուցիչ ու առաջնորդ են փաստացի։ Եվ ինչա դուրս գալիս, Տերը ոնց որ բացահայտել է սիրողությունը, հնարավոր չի, եթե դուք ընդունել եք, որ նրանցից առաջնորդվեք, նրանց հայր անվանեք, հնարավոր չի դուք նրանց նման գործեր չանեք։ Վերջապես ուշադրություն դարձրեք, անես չէր, որ այդ ժամանակ, որ մարգարեներին օրինակ հակառակվեցին եւ սպանեցին, դա մի պահի սխալմունք էր։ Սուրբ Գրքին մենք ծանոթ ենք, անընդհատ մարգարեները այդ մարդկանց կողմից հակառակության էին արժանանում, չէ՞, հալածմունքի են արժանանում, դրանք այդ մարդիկ, ովքեր վերջի վերջո սպանեցին այդ մարգարեներին, նրանք համոզված են իրանց քայլերը կատարում։ Իրանց ասենց ասած գաղափարը, միտքը, հասկացողությունն էր այդպիսին, իրանց ներքնաշխանն էր այդպիսին, Աստծո մարդուն հակառակ։ Դրա համար էլ վերջում սպանեցին։ Ոչ թե մի պահի սխալմունք էր, հանկարծ օրինակ բարկացան խփին սպանին, հետո փոշմանեցին, ասին, «Էս ինչ են կարել», չէ։ Իրանք անգամ այդ սպանելը Աստծուն ծառայություն էին որպես համարում։ Եվ ինչ է սա նշանակում, եթե այդ անձնավորությունները, այդ սպանողները, այդ սրտի տերն են, այդ գաղափարի տերն են, որ բերում է նրան, որ մարդ են սպանում, այսինքն արդար են սպանում, Աստծո մարգարե են սպանում։ Բնական է նրանցից սովորողները, ով նրանց ասում են հայր, նրանցից սովորողները, նրանց առաջնորդություն ընդունողները, նրանց գաղափարներ ընդունողները կդառնան նույն սրտի տերը, աննարն է ուրիշ դառնան, նմանության անխափան օրենքն է գործում։ Նրանք կնմանվեն, ասում եմ, դուք ասում եք հայր են նրանք, ուրեմն դուք նրանց ինչ է մարդասպանների որդիներ եք, ուրեմն դուք նրանց նման կլինեք։
Դրա համար ասում եմ, ձեր հայրերի չափը ինչ արեք, լցրեք, այսինքն ինչ որ իրանք արեցին, դուք էլ եք արելու ապացուցելու է։ Դուք ձեզ հիմա կեղծավորի հենց ասում եմ, վայ ձեզ կեղծավորներ, չէ՞։ Ձեզ կեղծավորի տեղ եք դրել, չէ, մենք այդպես բան անող չենք։ Ճիշտ է, իրանք մեր հայրերն են, իրանք սխալ են արել, բայց մենք չենք անի այդպես բան։ Դե եթե ձեռ չես քաշել, դու նրան հայր ես համարում, իրան կնմանվես ու իր գործերն էլ կանես։ Որպես ապացույց ասում է Տերը, որ ապացույց լինի, ես ձեր մոտ կուղարկեմ, ասում է արդարներին, շատ չէ, ասում է Աստծո մարդկանց ես կարելի ասել։ Իրանց կսպանեք, կխաչեք, ժողովարաններից դուրս կհանեք, որ գա ձեր վրա լինի այդ ապացույցը, որ դուք նույն դատով դատվեք, ինչ որ ձեր հայրերը։ Բայց ինչու պետք է տենց լինի, նորից եմ ասում, որովհետև սրանք ընդունում են նրանց որպես հայր, չեն հրաժարվում նրանցից, չեն ասում, սրանք մարդասպաններ են, արդարներ սպանողներ են, Աստծո մարդկանց հալածողներ են, նրանցից սովորելու բան չունենք։ Նրանց կատարելապես պիտի մերժեն, մենք նրանց հետ կապված չենք, թեկուզ սերնդաբանությունով կապված ենք, ազգային ինչ-որ ազգով կապված ենք, նրանք մեր ազգակիցներ են, բայց որպես հոգևոր հայրեր, նրանք մեր հայրերը չեն տենց ասում։ Դե որ չեք ասում, նրանց էլ նման կլնեք, որտեղ գործում է այդ օրենքը։ Ում ընդունեցիր, նրան էլ կնմանվես։ Դրականն էլ, բացասականն էլ, այսպես է։ Եվ այստեղ տեսնում ենք Տերը իրանց անվանում է պատական չի անվանում, չկարծեք թե դա այդ անունը որ տալիս է, ուղղակի բարկացած է դրա համար է տենց ասում է իժերի զավակներ, չէ՞։ Ասես, չէ՞, ասեց օծեր, իժերի զավակներ։ Խի այսպես անվանում, որտեվ ում որ հայր են անվանում, հենց օծ ու իժ էին, էլի։ Թշնամի մարդիկ են, սատանայի մարդիկ են, որոնք Աստծո արդարներ սպանեցին, Աստծո մարգարեներ սպանեցին։ Սատանայից էին։ Դրա համար ասում է օծերի նրանց էլ անվանում է դրանց զավակներ։ Հետաքրքիր է, օրինակ մարդիկ եմ տեսել, որոնք այսպիսի միտք են արտահայտում իրենց վարմունքը արդարացնելու համար։ Ես ուզում եմ, որպեսզի այդպիսի մարդիկ մի հատ ուշադրություն դարձնեն ու ոնց որ ասած այս խոսքից իրանց բանը անելիքը որոշեն։ Մարդիկ կան, որ ասենք, երբ որ այն առաջնորդներին, որոնք իրանք լսում են, որոնց մոտ իրանք գնում են, որոնց որոշել են, որպեսզի լսեն ու սովորեն, նրանք իրենց ճանաչեցնեն Աստծուն, այդ առաջնորդների մասին խոսում ես ու իրանք էլ են խոսում, ցույց ես տալիս այս սխալը, այն սխալը, այն սխալը, այս չարությունը, այս անիրավությունը առաջնորդների մասին, որոնցից իրանք կրթվում են, սովորում են, որոնց մոտ գնում են։ Ու իրանք գիտեք ինչ են ասում։ Հա, մենք էլ ենք տեսնում։ Ես էլ եմ տեսնում բաներ կա, որ սխալ են վարվում, անիրավ են վարվում, բայց ես գործ չունեմ, Աստված թող իրան դատի։ Ես իրան կլսեմ, ես ինձ մաքուր կպահեմ, ես Աստծուն կպաշտեմ, իր չարության համար թող ինքը Աստծուն պատասխան տա։ Եթե հանկարծ ասես, գիտես ինչ, ամերտ հրաժարվի տենց առաջնորդից, թող դուրս արի, Աստծո մարդ քո համար ճարի, որ քեզ Աստված ճանաչեցնի, ինքը դի ապստամբություն ու բաժանման մի բան դիտարկի ու խիստ կհակառակվի, չէ, ես դες բան չեմ անի։ Գիտեմ, սխալ են, ես էլ չեմ միաբանվի իրանց սխալին, բայց կլսեմ ինչ որ Աստծուց է, դա էլ կլսեմ։ Ուշադրություն դասում եք, այս փարիսեցիների ու դպիրների նման են սենսները խոսում։ Բայց Տիրոջ պատասխանն էլ ոնց որ նրանց տրվեց, իրանց է տրվելու։ Տերը էս ասելու, դու չես կարա համ իրանց լսես, համ իրենց սխալը չանես։ Իրանք քեզ ձևավորում են։ Իրանք քո գաղափարն ու միտքը ձևավորում են։ Քո ճանաչողությունը ձևավորում են։ Դու որոշել ես իրանց լսես, իրանց նման էլ գաղափար ես ունենալու, իրանց նման էլ մոտեցումներ ես ունենալու, իրանց նման էլ ընտրություն ես ունենալու։ Եվ քանի որ իրանք այդ սխալներն են թույլ տալիս, դա պատահական չի, իրանց էությունից է, իրանց ընտրությունից է, իրանց գաղափարից է, դու էլ այդ ընտրության գաղափարի էության տեր ելնելով նույնը պետք է անես եկուց։ Քանի շուտա փախի, հեռացի տենցներից, որ չնմանվես իրան, չես կարա լինես, սենց ասած, օգտվես այդ չար աղբյուրից ու բարի պտուղ բերես, այդպես բան չկա։ Տեր ասես չար ծառը, չար պտուղ է բերում, չէ, բարի ծառել, բարի պտուղ։ Նույնատիպ խոսակցություն օրինակ զրույց 6 անգամ եղավ Տիրոջ հետ
վիճեցին փարիսեցիները նույն դպիրները։ Ես կարդամ ձեզ համար Հովանու 8-րդ գլուխը 30-րդ խոսքից մի քիչ գուցե երկար կլինի հատվածը, բայց խնդրում եմ համբերեք 30-ից 45 հատվածը։ Երբ որ նա այս բաները խոսում էր, շատերը հավատացին նրան, եւ Հիսուսը իրեն հավատացած հրյաներին ասեց. Եթե դուք իմ խոսքի մեջ կենաք, ճշմարտապես իմ աշակերտներն եք, եւ ճշմարտությունը կճանաչեք, եւ ճշմարտությունը կազատե ձեզ։ Պատասխանեցին նրան. մենք Աբրահամի զավակ ենք։ Եվ ոչ ոքին երբեք չենք ծառայել։ Դու ինչպես ես ասում, թե ազատ լինենք։ Տեսեք, իրան ասեցին, Տերը ներկայացրեց, որ դուք ծառա եք, մեղքի ծառա անգամ։ Բայց իրանք ասում, չէ, մենք Աբրահամի զավակներն ենք, ոնց որ Աբրահամն է, էլի մեր հոգևոր հայրը, մենք իրանից ենք սովորում, իրանից ենք առաջնորդվում, իր օրինակն ենք վերցնում մեզ համար, այսպես։ Եվ ինչ ասում, ոնց ես ասում, որ մենք ծառա ենք, Աբրահամը ծառա չէր, նա իշխան մարդ էր։ Եվ Տերը ասեց, ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ամեն ով որ մեղք է գործում, մեղքի ծառա է։ Ծառան հավիտյան չի կենա տան մեջ, որդին կենում է հավիտյան։ Ուրեմն եթե որդին ազատե ձեզ, հիրավի ազատենք։ Եվ Տիրոջ պատասխանը. Գիտեմ, որ Աբրահամի զավակ եք, բայց ուզում եք ինձ սպանել, որովհետև իմ խոսքը տեղ չունի ձեզանում։ Ես ինչ որ տեսա իմ հոր մոտ, խոսում եմ, դուք ինչ որ ձեր հոր մոտ տեսաք, անում եք։ Տեսեք, հետաքրքիր բան ասեց։ Պատական չի ասում, որ դու հիմա ինձ չեք հավատում, մի բան էլ ուզում եք սպանեք։ Պատական չի ասում, խի ասում, որովհետև ես ինչ որ իմ հոր մոտ տեսա, ես այն եմ խոսում, այսինքն ես ուրիշ բան չեմ կարող խոսեմ, չեմ բանանի, ասենց ասած դրսևորի ուրիշ կյանք, եթե ոչ այն ինչ որ իմ հորից օրինակ վերցնելով անում եմ։ Դուք էլ ձեր հոր օրինակն եք, վերցրե անում եք, ասում։ Եթե ուզում եք սպանեք, ձեր հոր օրինակից է, ձեր հերը տենց է, դուք էլ եք տենց։ Ասում, հետո շարունակության մեջ կարդանք։ Տեր ասում է, դուք ասում եք Աբրահամի զավակ ենք, այսինքն մարմնի կողմանից այո, Աբրահամից են սերվում։ Սերնդաբանությունով այդպես էր, բայց իրականության մեջ հոգու կողմանից ձեր հոգևոր հայրը Աբրահամը չի, որ Աբրահամը ներ ասում է, դուք Աբրահամի գործերը կանեիք, Աբրահամը հավատաց Աստծուն, բայց դուք ինձ, որ Աստծուց եմ ուղարկված, չեք հավատում։ Այս ցույց տալիս, որ դուք Աբրահամի ժողովուրդ չեք։ Աբրահամը ձեր հոգևոր առաջնորդն ու հայրը չի, sense կարելի ասել։ Եվ այսպես ասեց։ Եվ եթե Աբրահամի որդիք լինեիք, Աբրահամի գործերը կգործեիք։ Բայց հիմա ուզում եք ինձ սպանել մի մարդու, որ Աստվածանից լսեցի այդ բանը Աբրահամը չարավ։ Դուք ձեր հոր գործերն եք անում։ Եվ ասացին նրան. մենք պոռնկությունից չենք ծնված։ Մենք հայր ունենք, այսինքն Աստված։ Հիսուսն նրան ասաց. եթե ձեր հայրը Աստված լինի, ինձ կսիրեիք, որովհետև ես Աստվածանից դուրս ելա եւ եկա, որտեղ ոչ թե իմ անձից է եկա, այլ նա ուղարկեց ինձ։ Ինչու համար իմ խոսքը չեք իմանում, նրա համար, որ դուք չեք կարող իմ խոսքը լսեք։ Դուք ձեր սատանա հորիցն եք եւ կամենում եք ձեր հոր ցանկությունը անել։ Եվ նա սկզբից մարդասպան էր եւ ճշմարտության մեջ չկեցավ, որտեղ ճշմարտություն չկա նրանում։ Երբ որ սուտ է խոսում, իրենից է խոսում, որովհետև ստախոսը եւ ստության հայր, բայց ես, որովհետև ճշմարտություն եմ խոսում, ինչ չեք հավատում։ Տեսեք, Տերը ինչ բացահայտեց։ Կապ չունի դու սերնդաբանությունից Աբրահամից ես գալիս, բայց Աբրահամը քո հայրը չի։ Քո հայրը սատանան ասում է։ Որովհետև նրա նման եք։ Դուք ինչպես է դա երևում։ Ասում սատանան սկզբից է ստախոս էր, մարդասպան էր, ճշմարտության մեջ չկեցող էր, դուք էլ ձեր գործերով հենց այդպիսին եք։ Գործերով ապացուցեք, որ Աբրահամի որդի եք։ Աբրահամը հավատաց ինձ, դուք չեք հավատում։ Աբրահամը չհակառակվեց Աստծո մարդկանց, ինչպես դուք եք հակառակում, եւ այլ, համենայն դեպս էսա նորից ցույց տալիս, որ մի նորից այդ հոգեվոր օրենքն է բացահայտում։ Ումը որ ասենց ասած լսես, առաջնորդվես, ումից սովորես, նրան էլ կնմանվես։ Դրա համար նորից եմ ասում, մենք այս սա ունենալով մեր աչքի առաջին, մենք շատ զգուշ պիտի լինենք։ Մենք պիտի ուշադրություն դարձնենք, որ ումից ենք լսում Աստծո խոսքը։ Ով է մեր առաջնորդը։ Եթե Քրիստոսին եք ուզում նմանվեք, ումից թող Քրիստոսի ծառաները ձեզ սովորեցնեն։ Եթե մեկը Քրիստոսի խոսք չի խոսում, նա Քրիստոսի ծառա չի։ Եթե մեկը Քրիստոսի խոսքը փոխում է, նա Քրիստոսի ծառա չի։
Քրիստոսի ծառաները Քրիստոսից վախենում են, Աստծո վախ ունեն, Աստծո խոսքից դողում են եւ դողով են խոսում այդ խոսքը, որ հանկարծ չծռվի այդ խոսքը։ Այդպես է։ Եվ սա է ճանապարհը Աստծո ծրագրի իրականացման։ Ընդունենք Աստծոց եղած ծառաներին, լսենք նրանց եւ նրանց խոսքով նվանվենք Քրիստոսին։ Այսպես է։ Բայց վայ այն մարդուն, որ ուրիշներին սկսես լսել, ոչ ծառաներին։ Իհարկե շատերը սրանք էլ են, այս փարիսեցիներն են ասում, մենք Աստծո տեսակ հрьяաները, կռիվ են տալու, մենք Աստծո որդիներ ենք։ Մենք Աստծուն ունենք հայր, բայց Տերը ինչով էր դա ապացուցում, իրենց գործերով, իրենց բնութագրով։ Ասում է, դուք սատանայի բնույթ ունեք։ Դուք Աստծո բնույթ չունեք, Աստծո բնույթ ունեցողը Աստծո ծառաներին ընդունում է։ Աստծուց ուղարկված Քրիստոսին չի հակառակվում։ Այսպես է։ Ուրեմն Տերը մեզ օրհնի, իմ խոսքից նպատակը այո սա է, որ այո այս օրենքը գործում է եւ մենք եթե ճիշտ ընտրենք մեզ սովորեցնող առաջնորդ, թող մենք բարի պատկեր ու նմանություն կստանանք, Աստծո պատկերն ու նմանություն ձեռք բերենք։ Եթե հանկարծ սխալ մեր մեջ ձևավորում է այդ մարդկանց պատկերը, որոնց հեղինակություն տալով լսում ու սովորում ենք։ Նրանց նման կլինենք ու նրանց գործերն էլ անպայման կանենք։ Ինչպես Տերը ասեց, մեր հայրերի չափը կլցնենք։ Թող Աստված օրհնի մեզ, որ մենք սրա հետ կապված նախ լուրջ մտածենք եւ ուշադիր լինենք, որ ուրիշն ասենց սխալ առաջնորդություններ չընդունենք։ Մանավանդ այս օրերի մեջ տեսնում ես, ոնց որ քեզ խեղդեն, ստիպեն։ Մեկ էլ օրինակի համար ոմանք հլնում են մեզ համար, ազգի անունից խոսում են, ժողովրդի անունից խոսում են, թե օրինակ, մեր հայրերը գիտեք ովքեր են եղել, գնանք դեպի արմատներ, գնանք դեպի սկիզբ ու տանում են մինչև հեթանոսություն, գիտեք։ Հեթանոսներն են եղել, իբր թե մեր հայրերը, նրանք էլ հեթանոս աստվածներ են պաշտել, մղում են բնական է, նրանց գնացած ճանապարհով գրանք, բայց սուտ են ասում։ Այտենց չի։ Նախ հայրը դու ես ընտրում, ոչ թե հայրը ինչ որ ասենց ասած սերնդաբանական կապով եղած մեկն է։ Քեզ համար առաջնորդ դու ես ընտրում։ Դու ես նայում ով է իրականության մեջ Աստծո մարդ, Աստծո ծառա, Աստծուն նազանվող, բարի օրինակ ու ժառանգություն թողել, դու նրան էլ լսում ես, ոչ թե ամեն ով մարմնի կողմանից քեզ հետ կապված է, ինչ որ ժամանակում էս ինչ մարդ եղել է, էս ինչ գործ նա եղել, ինքը հայ է եղել, դու էլ ուրեմն հայ ես, վերջացավ իրան պետք է տևես, այտենց չի։ Եթե դրանք հեթանոսությամբ են, հեթանոսություն, կռապաշտություն են զորացրել, պղծությունը, ապականություն են զորացրել, Աստծուն հակառակ են ապրել, նրանք ինձ ինչ հայրեր, ես նրանց կատայլապես մերժում եմ, նրանք հոգևոր կողմանից իմ հետ ընդհանրապես կապ չունեն, եթե անգամ ազգության կողմանից կապ ունեն, բայց հոգու կողմանից ես նրանց մերժում եմ։ Եթե կան ոմանք էլ, որ օրինակի համար այս դիրքն են գրավել, քրիստոնյա են, բայց հեթանոսության հետ խառնել են ամեն ինչ, տենում ես քրիստոնեական տոները, հեթանոսական տոներ են սարքել ու կռապաշտություն են զորացնում, նրանք էլ իմ հայրերը չեն։ Իմ հայրը Հայկ Նահապետն է, օրինակի համար, որ հավատքի համար այդ լուրջ պայն երկրի վրա, ասենց ասած ամբողջ մարդկությունը երկու խմբի էր բաժանվել, Աստծուն մերժողներ եւ Աստծուն համար կանգնողներ, որ Հայկը դարավ այդ Աստծուն համար կանգնողների գլուխը, ղեկավարը եւ հակառակվեց Բելնեմրութին եւ սպանեց նրան։ Իմ հայրը ինքն է, որ ես իրանից օրինակ ունեմ վերցնելու։ Իմ հայրը Սուրբ գրքի մարդիկ են, հոգևոր հայրերը։ Սուրբ գրքի մարդիկ, որոնք կյանք են ապրել Աստծուն ծառայելով, նազանդվելով, անգամ Աստծո համար մեռնելով եւ ինձ այդ բարի օրինակն են թողել։ Դա օրհնություն է նրանց օրինակի իմ համար եւ Աստծուն նմանվել է, բայց ուրիշները անեսք են բերում եւ հեռացնում են Աստծո պատկերից։ Ես ինչ գործ ունեմ դրանց անվանեմ ինձի հայր, մենակ նրա համար, որ գուցե դրանք ժամանակին հեղինակավոր են եղել կամ գուցե հիմա էլ հեղինակավոր են, բայց իրաց կյանքն ու թողած ժառանգությունը, որ տեսնում ենք, շատ մեծ չարություններ են։ Ես մերժում եմ, այտենց հայրեր չունեմ։ Նմանապես այսօրերի առաջնորդները կարող է շատերը ոմանց օրինակի համար հոգևոր մեծ համարում են տալու, այս մարդը մեծ քարոզիչ է, սենց է, նենց է։ Եթե ինքը Աստծո ծառա է, ես էլ կընդունեմ եւ կլսեմ։ Եթե Աստծո ծառա չի, իր խոսքից էդի բացահայտում է իր վարքագծից, ինքը իմ համար ոչ մի բան է։
Ես իրանից սովորելու ոչինչ չունեմ։ Ես որոշել եմ Տիրոջը, Քրիստոսին նմանվեմ։ Ու թող Քրիստոսի ծառաները ինձ առաջնորդեն, ինձ սովորեցնեն, ինձ խնամք տանեն։ Մենակ այս ճանապարհն է բերում Քրիստոսի Աստծո նմանության։ Աստված օրհնի մեզ։ Աղոթք անենք։